Ավո Ադամյանի վերջին հեռուստասերիալում նկարահանվելուց հետո նրա անձնական կյանքի մասին քննարկումներ սկսվեցին։ Ավելի կոնկրետ նրան սիրաբեր վերագրեցին Տաթևիկ Ադումյանի հետ։ Նրանք երկուսն էլ ոչ մի մեկնաբանություն չտվեցին։ Փոխարենը մեծ ակտիվությամբ այժմ ընտանեկան հրապարակումներ են անում։ Երկիչը օրերս Հոլովակ է հրապարակել, որտեղ նկարահանումների ընթացքում կինը դիմահարդարում է իրեն։ Հոլովակը բավական զվարճալի է ստացվել, ուստի առաջարկում ենք դիտել այն։ Ներկայացնում ենք նաև մի քանի այլ լուսանկար։ Չփոշմանես Ավիկ տղա։